Ան շաբաթ գեսկշերին ոդկեն գլուխ սևասկես անհայտ անցմը թրկական տասնյակ տրոշակներ գախած է Լոս Անջելեսի դարածքի մեջ գտնվող հայկական երկու դպրոցներու դարպասներուն վրա։ Լուրը գրագի առակությամբ տարածվեցավ հայկական համայնքի մեջ, քանի որ եղածը աննախադեպ իրադարձություն էր։ Հաշվի առնելով 2015 թվականի հայոց ցեղասպանության ետ հայերու և թուրքերու միջև գոյություն ունեցող վաղեմի թշնամանքը, բնական էր, որ հայերու և պետական պաշտոնյաներու մեծ մասը տրոշակներու միջատև վերակրե մեկ կամ քանի մը թուրք անցերու կադարված անվանելով ազելության հողի վրա իրականացված հանցագործություն։ Սրբոց նահատակած վերահայական երկրորդական վարժարանի Ենսինո և հայ բարեգործական Դանուն Միության Մանուկյան Դեմիրճյան վարժարանի քնորոգապար տնօրենները հաղորդած են, որ դպրոցներու սահմանակազով դեղատրված տեսախցիկները արձանագրած են սև հագուստով անձնավորությունը, որ տրակական տրոշակներ գախած է երկու վարժարաններու դարպասներուն, իսկ վերահայական դպրոցի բարակային նաև ներսը ասիժաններու բազիկներուն վրա։ Հայկական համայնքը շատ արագ արձականքեց միջադեպին, անհապաղ կազմակերպվեցավ Մամլո ասուլիս հայոց ցեղասպանության հաստախումբին գոմե մասնակցությամբ հայկական և ոչ հայկական լրատվական դաշնյակ միջոցներու և քանի մը հեռադիսելային ընկերություններու, որոնք տրոշակի միջատեպը լուսապանեցին իրենց երեկոյան լուրերուն մտնեցին։ Անոնք բոլորն առանձնացան Օսմանյան Թուրքիո գոմե իրականացված հայոց ցեղասպանության իբրև հայկական բաժաններու մեջ ադելության հողի վրա իրականացված նողգալի հանցագործության դրդապատճառ։ Ավելի քան մեկ դաշնյակ պետական պաշտոնյաներ դատապարտեցին հայկական դպրոցներու վրա հարձակումը։ Միջի այլոց Կոնգրեսական Ֆրանկ Պալոն, Կոնգրեսական Ադամ Շիֆ, Կոնգրեսական Բրեդ Շերմեն, Կալիֆոռնիա նահանգի ձերագուտական Անտոնի Պորտանտինո, Կալիֆոռնիա նահանգի ձերագուտական Հենրի Ստերն, Կալիֆոռնիա նահանգային բալադի անդամ Լորա Ֆրիդմեն, Կալիֆոռնիայի նահանգային բալադի անդամ Ջեսի Գաբրիել, Կալիֆոռնիա նահանգային բալադի անդամ Ադրին Նազարյան, որ շրջանավարտ է ֆերայան դպրոցին, Լոս Անջելեսի շրջանի վարչության անդամ Քեթրին Բարգեր, Լոս Անջելեսի քաղաքագետ Էրիկ Դարսեթի, Լոս Անջելեսի թադախազ Մայք Ֆեյեր, Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Բոբ Բլումենֆիլդ, Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Փոլ Կորեց, Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Փոլ Գրիգորյան, Լոս Անջելեսի միացյալ դպրոցներու վարչության անդամ Սկոտ Շմերլսոն, Լոս Անջելեսի միացյալ վարժարաններու վարչության ոստիկանության բաժանմունքը և Լոս Անջելեսի ոստիկանության բաժանմունքը։ Այս պաշտոնյաներեն մեկ քանին մասնակցեցան անցյալ շաբաթ դեղի ունեցած Մամլո ասուլիսին և խստորեն դատապարտեցին դպրոցներու վրա հարձակումը։ Կոնգրեսական Շերմեն գոչ արավ FBI-ին միջադեպը հետապնդել իբրև ադելության հիմքով հանցագործություն։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Փոլ Կորեց միջադեպը բնութագրեց համարժեք հրեական դպրոցներու վրա նացիստական սվաստիկա դնելուն։ Երկու դպրոցներու դնորենները աշակերտական հավաքներ կազմակերպեցին, վստահեցնելով, որ բոլոր անհրաժեշտ նախազգուշական միջոցները ձեռնարկված են աշակերտներու անվտանգությունը ապահովելու նպատակով։ Հրեական դպրոցի սաները երկ կազմակերպեցին, դպրոցի մերձակայքը բողոքելով թրքական պարպորժության թեմ ցերկերնին բռնած հայոց երակուն դրոշակներ։ Լոս Անջելեսի ոստիկանության բաժանմունքը աշխատուցած է իր գիշերաբաղության ծառայությունը, իսկ բոլոր հայկական բաժաններում մեջ կանխելու համար նմանատիպ միջատեպերու կրտությունը։ Հայաստանի Հանրապետության երկու նախարարություններ հանդես եկան հայտարարություններով, դատավարտելով Լոս Անջելեսի հայկական դպրոցներու թեմ կատարված հարձակումները։ Կրթության և գիտության նախարար Արայիկ Հարությունյան հայտարարեց, որ հայկական երկու դպրոցներում մեջ թրկական դրոշակներ գախելը մեծ ցնցում առաջացնե, քանի որ այս օրերուն ադելության այսպիսի դրսևորումներ ուղղակի անընդունելի և անհասկանալի են քաղաքագիտ աշխարհի համար։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունը ևս դատավարտեց ադելության հիմքով հանցագործությունը հայկական բաժաններու թեմ, որոնք մտադրված էին վարգապետել հայոց ցեղասպանությունը։ Նախարարը իր համաձայնությունը արտահայտեց հայ համայնքին, ասելով. Խստորեն դատապարտենք ադելության, անհանդուրժողության և անօրինության հողի վրա իրականացվող բոլոր արարքները։ Արևմտյան Միացյալ Նահանգներու մեջ Հայաստանի Հանրապետության գլխավոր հիվադոս Արմեն Բայբուրդյան, նստավայրը Կալիֆոռնիա Գլենդել քաղաք, ևս դատապարտեց երկու բաժաններու թեմ հարձակումը։ Հիվադոսությունը խստորեն դատապարտել հայկական կրթական հաստատություններու և Լոս Անջելեսի ամբողջ հայ համայնքին թեմ ուղված ադելության դրսևորումները, և այս հարցով սադար կգանքնի Լոս Անջելեսի համայնքի դրսևորած միասնական կեցվածքին։ Նաև շարք մը հայկական գազմանությունները դատապարտեցին այս հարցակումը։ Ավելին, հարավային Կալիֆոռնիա ասորական ամերիկյան միությունը հանդես եկավ հայտարարության պարպարոստությունը անվանելով մոլորանության նողգալի գործողություն, որ աշակերտներու և ամբողջ համայնքի մոտ վախի հսկացում առաջացնելու նպատակ է դամտե։ Մեր երկու համայնքներուն համար թրկական դրոշակը ավելին է, քան բարձ դրոշակը, անիկա ճնշման և ցեղասպանության խորհրդանիշ է միլիոնավոր սպանվազներու, իրենց ընտանիքները խլված մանուկներու, մեր նախնիներու հալածանքի դարիներու խորհրդանիշ, ինչպես նաև մութ պատմության բացահայտ համագարկված ժխտման խորհրդանիշ, որ վերկեր բացած է և որոնք դերբաց են մինչև այսօր։ Մյուս կողմը Լոս Անջելեսի մեջ Թուրքիո հիվադոսությունը միջատեպ անվանած է զրբարդության քարոզարշավ ընդդեմ Թուրքիո։ Հիվադոսությունը նաև իր Facebook-յան էջին դեղատրած է հարավային Կալիֆոռնիա Թուրք-Ամերիկյան Միության հայտարարությունը, ընդելով, որ Ամերիկայի թրկական համայնքը մասնակից չի եղած Լոս Անջելեսի մեջ այս
այսօր բեմադրված կանխամտածված սատրանքին։ Բարբարոսությունը անվանելով այսօր բեմադրված կանխամտածված սատրանք, թուրքական միությունը անամոթաբար գենթադրել, որ այս պիղծ գործողությունը հայերը իրականացած են իրենց սեփական բաժաններուն դեմ։ Սա միևնույն անհիմն մեղադրանքն է, որ կատարված է որոշ թուրքերու կողմէ ընկերային ցանցերու մեջ, բանը, որ ավելի եւս զայրացած է հայամանքը։ Զարմանալի չէ, որ թուրքական միությունը եւ թուրքական հիվանդությունը գժխտեն թուրքերու մասնակցությունը այս միջադեպին։ Ի վերջո, երբ Թուրքիո Ղարավարտյունը գժխտեն 1.5 միլիոն հայերու ցեղասպանությունը, ուրեմն եւ գրնա թյուրությամբ հերկել տրոշակի միջադեպը, ոչ թուրքական միությունը, ոչ այլ թուրքական հիվանդությունը գրնարկիտնալ թե ովեւե թուրք ներկրված է այս հարցակման մեջ կամ ոչ։ Լոս Անջելեսի հայկական համանգային գազմանությունները, Հայաստանի գլխավոր հիվանդությունը եւ Հայաստանի երկու նախարարները գործեցին շատ արագ եւս պատշաճի, դադարելով երկու հայկական դիվրոսներու վրա կատարված հարցակումը։ Տասնագե ավելի pedagogական բաշխյաներու զորակցական ուղերձները համայնքը ներշնչած են այն վստահությամբ, որ դեղական նահանգային եւ տաշնակցային գարավարությունները իրավաբահ մարմիններու աշխատակիցներու հետ համատեղ լոշոր են գերդապնդեն բարբարոսություն գործող կասկածյալները։ Նման զորակցություն հույս կներշնչի դեղական հայկական բաժաններու մեջ հետակա հարձակումները եւ անոնց սրումը գաղելու առումով։ Այս հանգամանքներու փերումով անխոհեմ եւ անդեղի գլա հայերու գումի այս հարցը իրենց ցերկով լուծելը հանգահարձակում գործելով թրկական թիրախներու դեմ։ Բարեփախտաբար իրավաբահ մարմինները մասնակիցներին սպառվին այս միջատեպով, անոնք կհրավարակեն իրենց բացահայտումները, ամիջապես որ բարձեն հանցագործներու հետ միտումը։